Երանելի հոբն ասում է. Արդ, ով է, որ իր խորհուրդները թաքցնում է ինձանից, խոսքերը հավաքելով իր սրտում, կարծում է, թե ինձնից պահում է դրանք։ Մինչև հոբ երանելու այս խոսքերը բացատրելը, կուզեմ խորհուրդ տամ մեր սիրելի հերոսատողներին, հատկապես այս հատվածը ընթերցելու, հոբ երանելու գիրքը 38-րդ գլխի 2-րդ համարից մինչև 39-րդ գլխի 35 համարը։ Վստահ եմ, բոլորը կհասկանան։ Եվ հետևաբար, ասում է հոբը. Արդ, ով է, որ իր խորհուրդները թաքցնում է ինձանից, խոսքերը հավաքելով իր սրտում, կարծում է, թե ինձանից պահում է դրանք։ Իսկապես, ով ենք մենք, որ կարող ենք ինչ-որ բան թաքցնել Աստծուց։ Ով ենք մենք, որ կարող ենք գաղտնի պահել։ Մեր շրջապատից, մեր ծանոթներից կամ մեզ հետևողներից կարող ենք ինչ-որ բան թաքցնել կամ շատ բաներ կարող ենք թաքցնել, բայց երկնավոր մեր Տիրոջից երբեք։ Ինչպես որ մենք վերից նայելով միջատներին, մրջուններին տեսնում ենք, ուր են շարժվում, ինչպես են գնում և ուր պիտի հասնեն իրենք, հետևաբար ավելի լայն իմաստով Աստված է մեզ տեսնում, և մենք չենք կարող թաքուն գաղտնի որևէ բան անել, հետևաբար պիտի ուշադիր լինենք, պիտի խնդրենք մեր Տիրոջը մեզ համար իր պահապան հրեշտակներին պահապան կարգի, որպեսի կարողանանք հրեշտակների օրհնությամբ, միջնորդությամբ, նրանց պահպանությամբ, չխոտորվելով ճանապարից շարժվենք ճիշտ ճանապարով արժանանալու Տիրոջ սիրո և գնահատանքի։